Սիրելի հայրենակիցներ, մարդիկ կան, որ ինչ-որ բան չեն հասկանում, նորմալ է, մարդկա չի հասկանում, օրինակ, պադուշկա կանֆետի մեջ տանձի պովիդլա ոնց են մտցնում, դա չի հասկանում։ Մարդկա շատ լավ հասկանում է, ինչպես կարելի է էլեկտրամագնիսական ալիքով լիսկավորված մասնիկները արագացնել։ Մարդկա, որ ամեն ինչ հասկանում է, բայց իրան չհասկացողի տեղ է դնում։ Այդ մարդկանց հետ վիճելը կատարելապես անիմաստ եւ ախմախ զբաղմունք է։ Եվ դրա համար ես չեմ ուզում մտնեմ վիճաբանությունների մեջ, չեմ ուզում անդրադառնամ նրան, թե ասում է Հրաչ Մուրադյանին սպանեցին, բայց դուք չեք բողոքել, հետո բողոքի երկու արտահայտություն ա մեջ բերում, օրինակ ա մեջ բերում։ Դրան ընդհանրապես, վերջում ինքը Տիկին Ստեփանյանը խոսեց, դրա համար այդ օրինակին անդրադարձ։ Ես փորձեմ խոսքս ուղղեմ մեր հայրենակիցներին։ Ուրեմն, երբ այս իշխանությունները ինչ-որ բանի մասին խոսում են, իրենց իշխանավարման 8-րդ տարում, իրանք օգտագործում են ներկա շարունակականը, անում ենք, իսկ ինչ եք արել, 300 դպրոց, 500 մանկապարտեզ կառուցում ենք իշխանավարման 8-րդ տարում, քանիսն է արդեն կառուցվել, քանիսն է արդեն կառուցվել այդ 300-ից և 500-ից, 10%-ը, 15%-ը, 20%-ը, դրա մասին ասեք, արել ենք, ինչ ոչ թե ինչ եք անում, ստեղ Պարուչիկ Ռժևսկիի անեկդոտն է, ասում է, պրոցեսն է դուրս գալի, այդ պրոցեսը, գիտեք, ոչ մի բան չի նշանակում, պրոդուկտն է, արդյունքն է, որը եթե ունենայիք, կբերեիք, կմտցնեիք, ի ցույց կդնեիք հասարակության աչքի առաջ։ Հիմա ինչպես այս իշխանությունը պայքարում կոռուպցիայի դեմ։ Բանջնից նրան է ասել, որ իրանց իշխանության ժամանակ տեղի ունեցող պարսավելի և հորի երևույթները էլի ընդդիմության են վերագրում։ Բա իշխանություն եք։ Բար եք, ասում եմ, բարձրագոչ, ցցուն, վերդիկտ, մարդն ասում է դատախազը ներկայացրել է հաղորդում, կամ գործ է հարուցվել, լավ, ինչքան կարելի է ասել, սիրելի հայրենակիցներ, որ երկրում ոստիկանություն ունի իր գործառույթը, քննչական կոմիտեն կամ հակակոռուպցիոն ծառայությունը ունի իր գործառույթը, դատախազությունն ունի իր գործառույթը, կառավարությունը և քաղաքական խմբակցությունները իր գործառույթը և միակ ինստիտուտը, որը ունի վերդիկտի, այսինքն պեչատը խփելու իրավունք, դա դատարանն է։ Քանի հատ բարձրագոչ վերդիկտ կա։ Կրկնում եմ, դուք 8-րդ տարվա մեջ եք արդեն։ Եթե սա լիներ 21 թվականի օգոստոսի տենց կեսերը, անում ենք, անելու ենք, դուք ասեի, հա, ասում ենք, անելու են, դեպքի ասեմ, բա ինչ է նոր ասկսեմ։ Դուք գիտեք ոնց եք պայքարում կոռուպցիայի դեմ։ Ճիշտ նույն ձևի, ինչպես Ալիևը պայքարում էր իրենց ասելով բռնի տեղահանվածների խնդիրները լուծելու համար։ Չհիշում եք Ալիևները հառաչում բառաչում էին, 1 միլիոն մարդ տեղահանված, սոված, ծարավ, վրաններում, նավթի հոտ են շնչում։ Իրա նպատակը պայքարելը չէր իր ասած բռնի տեղահանվածների դեմ։ Իրա նպատակը ինչ-որ մի հատ փաթաթան ունենալն էր, մատի փաթաթան, դրոշ ունենալն էր, որ ԵԱՀԿ-ից էին գնում, չգիտեմ, ԵԽԽՎ-ից էին գնում, մարդու իրավունքների կազմակերպություններից էին գնում, տանում էր, չգիտեմ, Ալիին ու Մուստաֆային տնից բերում էր, մտցնում էր այդ վրանի մեջ ու հառաչում բառաչում էին, ասում են, նայեք, ես խեշ մարդը կարոտախտից հեսա կմեռնի։ Պարզա չէ, որ դա բլեֆ էր, սուտ էր, ասում են միլիոն փախստական կա, բայց մինչև հիմա ազատագրված տարածքներ նախկին 10,000 հոգի մարդ չի գնացել։ Հիմա դուք եք, ձեր նպատակը կոռուպցիայի դեմ պայքարելը չի, վերացնելը չի հետևանքները, ձեր նպատակը ցույց տալն է,
որ կա այդ խնդիրը, այսինքն անհասցե, անտրամաբանական մեղադրանք ներկայացնելու համար, մշտապես կոալիցիա է եղել։ Կարող է Լևոն Տեր-Պետրոսյանի հետ են կոալիցիա եղել։ Լևոն Տեր-Պետրոսյանի թիմի անդամ եղել է Նիկոլ Փաշինյանը։ Էլի մարդիկ կան ստեղ նստած, որ եղել են Նիկոլ Փաշինյանի ներողություն Լևոն Տեր-Պետրոսյանի թիմակիցները։ Այսինքն դուք Լևոն Տեր-Պետրոսյան 90 թվականից մինչև 98 թվական 7 տարի էլ հիմա 15 տարի իշխանություն եք։ 15, բայց է տենց ասում եք այս մարդը եղել է բարձրաստիճան պաշտոնյա, դուք էլ, ստեղ նստած մարդիկ, Անդրանիկ Քոչարյան, կստացի շատ ուժեղ քայլ արեցիք իրան, որ այդ չթողեցիք էթիկայի հանձնաժողով ստեղծելը, մարդը սենց հանգիստ նստած է, ծիշևադը նիժը տրավը, հիմա տեսեք ինչ արդարացնում է ձեր վստահությունը, էլի կային, Ռոբերտ Քոչյանը սպասի, 2098 թվի մասին է խոսք, ես ավելի հետ եմ գնում, ուրեմն Գագիկ Մելքոնյանը, շարունակենք, հա, թողենք մնացած, հա, դրա համար եմ ասում, եթե տենց արդարություն եք ասում, տենց ասկան, դա ամենամեծ, ամենաերկար ժամկետը, որը եղել է մի կուսակցություն իշխանություն, դուք եք եղել, վերջ, մյուս խնդիրը, այո, այսինքն դուք 15 տարի իշխանություն եք եղել, բայց սենց վիճակում եք հասցրել երկիրը, կոռուպցիա, հիմա չեք ուզում պայքարեք, դե ոնց պայքարեք, Վիշինսկին մի հատ խոսք են, չի ասում ենք հնչական գործողությունների արդյունքում պետք է զգույշ լինես, որ քո վրա դուրս չգաս։ Ինչևէ, մի քանի ես անդրադառնամ այդ խայտառակ հարցու պատասխանին, մի քանի կեղծ, անազնիվ մեղմ ասած պնդումներ եղան։ Նիկոլ Փաշինյանն ասում է, ես ստիպված էի Պրագայում ճանաչել Հայաստանի 29840 կիլոմետրը, որովհետև մինչև ինձ Հայաստանի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը ոչ ոք չէր ճանաչել։ Մինչև էդ էլ ասում էր, դե Ալմատայի հռչակագրով բոլորն իրանց տարածքային ամբողջականությունը ճանաչեն, այսինքն խալխինը ճանաչում ես, քոնը չես ճանաչում։ Հա, եթե խալխի սահմանները ճանաչում ես, ուզես չուզես քո սահմանն էլ է ճանաչվում։ Բա ասում էիք 10 թվականի վարչատարածքային բաժանման օրենքով ճանաչվել է Հայաստանի սահմանները, բայց այդ չեղավ։ Այդ այսինքն երբ որ պետք է ասում եք, չէ ոչ մեկ տարածքային ամբողջականություն չէր ճանաչել, հիմա ասում եք, երբ որ պետք չէ, ասում եք առաջի մարտն է, որ եկա։ Բա վարչատարածքային բաժանման մասին օրենք եք մեջ բերում։ Մի հատ կողմնորոշվեք, լավ կողմնորոշվեք։ Ձեր ֆրակցիայի ղեկավարը ասում է դուք քաղաքական հայդուկ եք, դուք էս եք, դուք սենց կայուն եք, դուք եք քաղաքական քամելիոն եք։ Դու հայն 02-ը որ բրթում էիք, ուրեմն ճիշտ է, այդ Ժիգուլիի մասին, հետաքրքիր այն մարդը, որ դեռ Ժիգուլի էր բրթում, ինքը հիմա Մերսեդես քշում է, թե չէ, որտեղ դուք մի հատ նախարար ունեիք, մինչև նախարար դառնալը փող չուներ հեռուստացույցը ապառիկով էր առնում, հետո կարծեմ 250,000 տվեց, կամ 250,000-ով տուն առավ, մի մասը հիպոթեկով, այսօր էական բարգավաճում կա, այդ մասը ընդունենք։ Ինչևէ, խնդրում եմ էլի, պարոն Ռուբինյան, եթե մարդն ուզում է բանավիճի, շատ զզվելի է, բայց եթե դուք դա խրախուսում եք, չեմ խրախուսում, բայց դուք էլ եք տեղից։ Եթե խրախուսում եք, շարունակենք։ Հարգելի գործընկերներ, մի ընդհատեք։ Ես կարող եմ ծափտամ պարեք օրինակ շատ կհարստանա։ Հանգստացեք։ Հարգելի գործընկերներ, բոլորով մի հատ հանգստացեք։ Պարոն Խաչատրյան, մի վարքյան։ Պարոն Հովհաննիսյան, մի վարքյան։ Խնդրում եմ։ Ուրեմն, դա կեղծ պնդում է։ Եղել է պարտադրանք եւ Հայաստանի այդ օրվա իշխանությունները առաջի անգամ ճանաչել են Ադրբեջանի ինքնիշխանությունը Արցախի հանրապետության նկատմամբ։ Մյուս խնդիրը, այն որ չուներ հեռուստացույց, հիմա ունի 200 քանի հազարանոց տուն, ասում է տարածքային ամբողջականության շրջանակներում է ճանաչվել ինքնորոշման իրավունքը։ Սուտ, զառանցանք 18 թվականի փաստաթուղթը, որը դուք ժառանգել եք, դա գրած է ինքնորոշման իրավունք
առանց օրակարգի սահմանափակման, դուք եք այդ թուղթը կարդացել։ Բոլոր փաստաթղթերում Աբխազիայի, Հյուսիսային, Հարավային Օսեթիայի խնդիրները դիտարկվել են Վրաստանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Մեր Դնեստրովեն դիտարկվել է Մոլդովայի տարածքային ամբողջականության շրջանակում, այդ վերապահումը Արցախի հարցում երբեք չի արվել։ Այնպես որ վերջացրեք ձեր այդ մանիպուլյացիաները, կեղծիքները եւ խաբելու քաղաքականությունը, դրանց արդեն ոչ ոք չի հավատում։ Շնորհակալություն։